Ամոր եւ օրթո եւ հոգուի սրբո ամեն Ինչու սադանային փորձության դերի դվիր եւ հանդգնեցար սուրբ հոգին խափել Մեր կյանքի ընթացքին հաճախ մենք փորձության ենթարկվենք, փորձություն ունենանք, երբեմն այդ փորձությունները դժբախտաբար մենք կվերակրենք Աստուծո, որովհետև երբեմն միան դափար կսենք, որ Աստված մեզ կփորձե։ Նոր գդագարանյան քիքերեն կոծ արաքելոցի մեջ մենք կգարթանք շատ բարձ, բայց իմաստալից պատմությունը։ Հիսուսի համբարձումենի հետ հոգեքարուստեն ետք, արաքյալները սկսան իրենց ծարայությամբ իրենց իրենք թրսևորել, կքարոզեին, կծարայեին, փարիկներ կնեին, աղկատներում կայցելեին, հիվանդներ կբժշկեին, և նաև այս բոլորի մեջ արաքյալները տեսան, որ իրենք պետք է միայն քարոզեն, պետք է միայն բժշկություններ կատարեն, ամոր համարալ մտածեցին սարգավակներ ընտրել, եւ որոնց մեկը Ստեփանոսն էր, 21 տարեկան, որոնք ժողովրդին պիտի օգտակար թարնային ամոնց ուտելիք տալու, թրամփաշներով։ Եվ այս օրերում երկու հոգիներ, դեր և բիգին, Անանիա և Սափիրա անունով, որոնք քրիստոնյաներ էին, իրենց գալվածը կծախեն, ավետարանը կսե, Անանիան և Սափիրան իրենց գալվածը ծախեցին, Եվ միասնապար որոշեցին, որ այդ ծախվածին քումարի մեջ են մասմը իրենց պահեմ, և մասմնալ արաքյալներուն տան, որպես արաքյալներնալ գարոդյալներուն պաշնեն։ Եվ Անանյան գպերե և Քումարի մեկ մասը գհանցնե Պետրոս Արաքյալին, Պետրոս Արաքյալը իրեն գսե։ Անանիա, ինչու համար սադանային փորձության դերի դվիր, ինչու ցկեցիր, որ սադանան քեզ խափե, եւ համտնեցար, համարձակեցար Սուրբ հոգին խափել։ Արդին թրամի մեկ մասը վերցուցիր, և հիմա ինձ գսես, որ այս թրամը արդին բոլոր թրամն է։ Հիմա քեզի հարցում ունիմ, Անանիա, որքան ադեն, որ չէիր ծախած, Քուգը չէր ադիկա, քեզի կպապկաներ, ծախել է դիետնալ գրնայի քեզի պահել, ինչ պետ ունեիր խապեպայության սուտ խոսել, գրնայի լսել, ես դունս ծախեցի, քեզի ինձի պահեցի,
կեսնալ ուզեմ նվիրել։ Բայց դուն այս ձևով զաստված խապեցիր։ Գործ արաքելոցի հեղինակը գսե, որ Անանիան այս խոսքերը լսելով, քեդին ինգավ շուջ պճեց։ Մերա։ Մարդիկը սկսան վախնալ, որոնք ներկա էին այս թեպքին և լսեցին ինչ-որ պատահեցավ, քան մի երիտասարդներ եկան արին, Անանիայի մարմինը դարին և թաղեցին։ Բայց պատմությունը հոս չի վերջանում։ Մոտ երեք ժամեր ետք Անանիային գինը կուքա Սափիրան, որ դեղյակ չէր իր ամուսնույն մահեն և պատահած դեպքեն, Պետրոս Արաքյալը իրեն կհարցնե, ասե ինձի, այս քինո ծախեցիք ձեր գալվածը։ Սափիրան ադը պատասխանի, այո, այս քինո ծախեցինք և ամբոջ գումարը ձեզի պերենք։ Այնադեմ Պետրոս Արաքյալ կսե, ինչու թուն և ամուսինը դվորոշերեք, դիրոջ հոգին փորձելու։ Անոնք, որոնք ամուսինը տարին, թաղեցին, թրանքովն է, կեզ ալուլի տանին։ Եվ վարգյանին գսե Սափիրյա անոր ոտկերուն արջերին գավ, շունչ պճեց։ Մերան, երիտասարդները ներս մտան, մերած կդան Սափիրան, դարին և ամուսինին կող թաղեցին։ Մեծ վախը պատեց ամբողջ եկեղեցին և բոլորանով, որ լսեցին այս թեպքը։ Շատ բարս պատմություն մնե այս պատմություն։ Բայց նաև մեզի շատ բան ունի սորվեցնելիք այս պատմությունը, որպես քրիստոնյաներ։ Պետրոս Արաքյալ Անանիային հետևյալը ասավ, ինչու սատանային փորձության դեղի դվիր, այսինքն ինչու արտոնեցիր, որ սատանան քեզ փորձե, և ինչու համտկնեցար Սուրբ Հոգին խաբել, սատանային կողմ է փորձություն, իսկ մեր կողմ է Սուրբ Հոգին խաբել։ Բնականաբար, երբ կմտածենք առաջին հերթին փորձության մասին, մենք երբեք չենք ընդունիր, որ փորձությունը մեզ մեկ կա։ Իր կյանքի մեջ սխալ ընող անձը դժվար կընդունի իր կատարած սխալը։ Եվ ոչ մի մեկ սխալ, եթե մենք ուզենք ուրիշ սխալովը կոչել, փակել, այս անգամ ավելի ցեղի մեջ կգրվենք, սուդը սուդով չի լուծվի։ Եվ այս օրերուն, երբ մենք մոտավորապես նոր դարվան սեմին ենք, ամեն գող ուրախություն է, խնդրություն է, շուգաները արատ են ամեն տեսակի քեղեցիկ զարդերով, ուտեստեղեններով, երբ բոլորս կպատրաստվենք նոր դարին թիմավորել մարդկային մեր բոլոր կարողություններով, ինչ պիտի ուտվի, ինչ պիտի խմվի, ինչ պիտի քնվի, որուն զավակին, որ մեկ թորնիկին ինչ պիտի արվենք, այս բոլորը երկան, և ինչու չէ, և պետք է էլ ամ, պետք է էլ ամ այս բոլորը, ով որ ինգզինք այս բոլորեն
անչատված կտեսնի, հերու կտեսնի, կնշանակե, որ այդ մարդը իր սրտի մտքի մեջ տարաբանք ունի։ Եվ այդ տարաբանքը ինքը կստեղծի։ Ով որ այս աշխարհի վրա ուրախ չէ, կնշանակե, որ ինքը կտշպախտացնի։ Ուրախությունը մեծագույն շնորհն է, որ Աստված մեզի տված է։ Անոր համարալ մեր Տեր Հիսուս Քրիստոս սկսավ միշտ գիրոչնով ուրախ եղեք։ Այս բոլորը շատ կարևոր է։ Ուտելնա, խմելնա, նվերառնելնա, գանքից աշխատելնա, ամեն ինչ շատ կարևոր է։ Բայց նաև Նոր տարվան այս օրերում մենք երկու կարևոր բաների մասին պիտի մտածենք։ Առաջին, սատանային փորձութենեն հերու մնալ և Սուրբ Հոգին չխաբել, Աստված չխաբել։ Գրնանք սատանային փորձութենեն հերու մնալ անգասկաց։ Գրնանք չխաբել Աստված։ Գրնանք կամ հագարակը չենք գրնար։ Ինչ ալլա մենք համ պետք է գիտնանք, մենք չենք գրնար Աստված խաբել։ Աստված, որովհետև մեր ամբողջ մտածողությունը, մեր ամբողջ կյանքը, մեր ամբողջ էությունը, մեր երիգամները քննող, սրտերը քննող Աստված է, իր մեծ ծածկան չենք գրնար պահել, հետևաբար Աստծո դիմաց սուտ չենք գրնար խոսիլ, չենք գրնար խաբել, անոր համարա չփորձվինք խաբել Աստված։ Գիտեք, Հակոբոս Արաքյալ իր ընդհանրական նամակի մեջ առաջին մեզի հետևյալը լսել։ Երանի այն մարդուն, որ գտոգա փորձության։ Մենք հաճախ կսենք չէ, երբ որ մեր կյանքի մեջ դժվարություն ունենանք, տարաբանք ունենանք, ցավ ունենանք, վիշմ ունենանք, հիվանդություն ունենանք, մահ ունենանք, ինչ կսենք, Աստված մեր հավատքը կփորձե։ Աստված ինչու մեր հավատքը կփորձե։ Ինչու Աստված չի գիտեր, որ մեր մեջ որքան հավատ կա կամ որքան հավատ չկա։ Աստված փորձելով մեզ պիտի գիտնա, որ մենք ով ենք, մենք ինչ ենք։ Բայց սատանան, որ չի գիտեր մեր խորհուրդները, կփորձե մեզ, որպեսզի փորձելով մեզ Աստուծո թեմ անե։ Եվ նայեցեք Հակոբոս Արաքյալը ինչ կսե։ Երանի այն մարդուն, որ գտոգա փորձության, որովհետև փորձութենեն հաղթական դուրս եկողը, որպես մրցանակ պիտի ստանա այն դյանքը, որ Տերը խոստացավ տալ ինձ սիրողներուն։ Ով որ այս աշխարհի վրա փորձություններուն կիմանա, այդ մարդը պիտի ժառանգ է այն կյանքը, որ Տերը խոստացավ տալ բոլոր ամոնց, որոնք ինձ սիրեն։ Բայց ամենայն կարևորը Արաքյալը հետևյալը լսել։ Բայց փորձության մեջ եղող ոևէ մեկը թող չսե, թե Աստված է, որ ինձ կփորձե։ Փորձության մեջ եղող ոևէ մեկը չսե, որ Աստված մեզ կփորձե։ Որովհետև Աստված մասնագիտ չէ փորձության, Աստված մեզ չի փորձե։ Փորձությունները մեզի չարեն կա, կսե Հակոբոս Արաքյալ։ Աստված մարդը կսե, փորձության չեն թարգեր։ Ուրգեք ու քանակ փորձությունները։ Յուրաքանչյուր մարդ կփորձվի իր իսկ հանցանքներեն,
իրիս ծանգություններեն դարբելով ու խապվելով։ Աբա ծանգությունը հղանալով մեղգին ծմունդ ուդա, իսկ մեղգը ետ իր լրումի հասնի մահվան պատճար կտարնը։ Մենք փոցության ենթարկվինք մեր ծանգություններեն դարբելով։ Այսինքն, քանի օրինակով փորձեմ բացատրել, մենք ինչու համար, օրինակի համար, որջանոլ կլանք, շատ կուտենք, շատ կխմենք, երբ որ շատ կուտես, անանդիս կլաս, երբ որ շատ կխմես, կքինովնաս, ասոր մեջ, Աստու հանցանքի ինչ է։ Եվ որ ինգնաշաժը առակ կկշես, կրնաս մերնին։ Բայց բայման չէ որ դունամաման առակ կշես, ուրիշմը առակ կկշե, թունգը մերնիս։ Ասոր մեջ ասված ինչ կործ ունին։ Եվ որ մենք կսիրենք պամպասել, պամ Մարդում ամենի շատ սիրած պամն է ասիկա, պամպասել, կամ զրբարդել, ասված ինչ հանցանք ունի ասոր մեջ։ Մենք գիտենք այն ճշմարտությունը, որ Հիսուս Քրիստոս մեզի սորվեցուց, նախ պետք է ամեն մարդ իր աչքի մեջի ինչը տեսնե, քերանը տեսնե, հաստ, հետո ուրիշն աչքի մեջի շյուղը տեսնե, հետո մենք գիտենք գյանքի փորձարութեր են շահված մեր լսած այն խոսկը, որ գսե, փոսը փորողը ինքը մեջ գինա։ Եվ երբեմն ինչ թժվար է, երբ մեր գյանքի մեջ փորձություններում կհամտևինք և չենք անդադարնալ, որ այդ փորձությունները մենք մեր ձեռքով ստեղծած ենք ժամանակին, կմոռնանք, մեր չարությունները երբեմն կմոռնանք։ Նույնիսկ եթե երբեք այսօր մոտ ենք Աստուծով, ժամանակին երբ մենք մեր ձեռքը երկարած էին չարի, սատանային և անօրեն կկործակց էինք, այսօր չարը, սատանան, օգտվելով Աստուծով հետ մեր մտեր մութեն են, կփորձե մեզ փորձության մատնել, կսպաննե, կգողոպտե, տարակիր կթարցնե, հիվանդ կնե, ամեն ինչ, որց է մտկենք անցնի։ Ուրեմն փորձությունները մենք մեր կամքով կստեղծենք, մենք մեր գսյարակյալը ծանգություններեն դարբելով փորձության կմատնվինք, ուրիշը ասիգա ունի, ես ունենալ, ունենալու համար ինչ պետք է ենեմ, չեմ մտածեր շատ աշխատելու մասին, ավելի թյուրին ծևը գա, այո, ինչ ադոր ավելի թյուրին ծևը, կողնալ։ Ուրիշ այս ինչ ունի, ես այլ ուզեր ունենալ, չեմ մտածեր, որ այդ ինչ ունենալու համար ես գարինություն ունիմ, կարևորալ չէ, ամուսինիս նեղություն այսինչ պանը գուզեմ նսեմ և այն այդ ենք սկսի փորձությունը մեր գյանքին մեջ։ Մենք երանի կարենանք կնել մեր գյանքը։ Մարդկային գյանքի մեջ ով որ նեղության մեջ է, պետք է մտածել, ինչու ես նեղության մեջ եմ, ինչու դարաբանքի մեջ եմ, ինչու ծավի մեջ եմ, երկու պատճառով, կամ, որովհետև շատ մոտ ես Աստուծով և չարը անդադար գզարնե քեզի, գհարվածե քեզի, որպեսի Աստուծմ է հերանաս և կամ ճիշտ հագարակը Աստուծմ է այնքան հերու ես, որ սատանանք մեջդ կմտնե և ոչ միայն մեջդ ինքը կմտնե, այլ նաև իր հետը ուրիշ թևեր ալքերը, գիտեք, որ մ Քեղեցիկ կերբով բատնեց, եվ սա, որ
Կարելի քանե որ մարդու մեջ են չարությունները հանգին, երեն, հարգավ, կարելի քանե։ Աղոտ կողամի պան կարելի է, այսօր եթե մեկ ուզեմ, որի մեջ են չարությունները մատրվին, հաղորդություն պետք է պահել Աստված ներսը։ Հիսուս ասավ, չարը քնած մեջ է մարդում։ Քնած, բտտեցավ, հետո տեսավ, որ այդ մարդում սիրտը դեր, բարաբ է, Քրիստոս չգահոն, ետ վերադարձավ, ոչ միայն ինքը եկավ մարդու սրտի մեջ մտավ, իր հետ ուրիշներ ապերավ, ուրիշ թևեր ապերավ։ Եվ անոր համար որպես երկրորդ մտածում, ես պիտի ուզեի, որ մենք բոլորս անդրադառնայինք մեր կյանքի սխալներում, փորձություններում։ Եվ երբ փորձության մեջ ենք, ըսկուշը լանք, որ մեր փորձություններուն մեջ են Զաստված Սուրբ Հոգին չփորձեն։ Կանի մը որ առաջ երկու երտասարդներու հանդիվեցա։ Երկու կնալ աղջիքներ էին երտասարդ համալսարանական։ Եգան և ասին, որ սրպազան մենք նեղություն ունինք։ Ավելի ճիշտ աղջիքները մեկը կխոսեր, մույսը փոլորովին լուր։ Ամեն բանը սկսավ հոգնակի խոսիլ, մենք նեղություն ունիք, մենք դժվարություն ունիք, մենք այս ունիք, մենք այն ունիք, հավական բան պատմեց։ Լուր գեցող աղջիկան ասի, որ լավ, քու հարցը ինչ է։ Խոսող աղջիկը սա, որ խորքի մեջ ինչ որ ասի, իր հարցերն են, իմ հարցերը չեն։ Բայց ինքը գամչնա խոսել, անոր համար ես ասի։ Լավ ասի իրեն։ Թերևս և ինչում չէ մարդկային է, մենք ամեն մեղ չենք կրնար երթալ և խոստովանին։ Սխալը ընելը խոստովանինը շատ դժվար պան է։ Կիրեք ինչում, որովհետև մարդիկ անողորմ են, անգութ են։ Կիրեք ինչ լավ իդելար, որ մարդիկ իրապես զիրար սիրեին, և մեկ մյուսին երթար և իր դժվարություններում, իր սխալներում մասին խոսեր։ Իսկ այսօր, եթե մեկը երթա իր եղբոր, իր քրոջը նույնիսկ, իր մեղկերու մասին խոսի, իր սխալներու մասին խոսի, արդեն ամբողջ աշխարհը դերյակ կգա։ Ինչու, որովհետև մարդիկը անգութ, անխիղճ և ուրիշին դարաբանքով ուրախացող մարդիկ են։ Անոնք իրենց հաշիվ ինձ պիտի չդան։ Ոչ այս աշխարի պաստապաններում պիտի դան, անոնք իրենց հաշիվը աստուծո պիտի դան։ Բայց ասի, եթե աղջիկը ստուն գամշնաս սել ու դժվարություններդ, պնամ փորձած ես աստուծո ասել։ Երես ասնայց ավ։ Հետաքրքրական է, որ նույնիսկ երբ մարդիկ մորնանք մեր երդասար ձավակները, տարեցները նույննեք։ Երբ աստուծո հետ մեր խոսկի մասին կխոսինք, մարդիկ մեր երեսը գնային, կարծես թե դժվար բան մնի աստուծո հետ խոսիլը։ Ասի, երբևից է փորձեր ես աստուծո հետ խոսիլ։ Ասավ ինչպես պիտի խոսիմ աստուծո հետ։ Ասի խոսիր, ինչպես ինձ ինձ խոսիս, անորատ խոսիր։ Եսավ ես աստուզու էդ, եթե խոսիմ ասված ինձ մտիկ գնե։ Ինչու մտիկ պիտի չնե, եթե հայր է մտիկ պիտի ենե։ Եվ ուզեցի, որ իրենք երկուքը և ես 51-րդ սաղմոսը կարդա։ 51-րդ ծաղմոսը։ Եվ իրենց ծերտն ադվի, ես արպացի, ասի, որ մեկ-մեկ ասկսին կարթալ,
Մագրնամ ցեզի գարտալ։ Որմե ինձ յո աստված, թում որ այնքան ողորմած ես, կու անսահման կտուտյամպըտ իմ հանցանքներս ներեք ինձ։ Ամբողջությամբ մաքրես իս անօրենութենես և իմ մեղքես իս սրտե։ Եվ իրեն թարնալով ասի, աղջիկս թյուրին է Աստու հետ խոսիլը, ասամ շատ թյուրին է, ասի շարնագե, շարնագե։ Եվ ինքը սկսավ գարտալ, գիտեմ հանցանք գործեցի, մեղքս փնավ միտքես չել ես, ով կդանչեք ես, կու խիրջդ կդանչեք ես, եթե այսօր չդանչե, վաղը պիտի դանչե անպայման, ոչ թե Աստված, կու խիրջդ պիտի դանչեք ես, Աստված Աստված չէ եղած, որպեսի մեր խիրջը դանչե, Աստված Աստված չէ եղած, որպեսի մեզի ցավցն է, լացն է, նեղություն դա, մենք այդպիսիներում ենք բռնակալ, Աստված եղել է, որ սիրե։ Ասի շարնագե, եվ ինքը շարնագեց, քեզի, միայն քեզի թեմ նեղանչեցի դեր, գործեցի այն, ինչ որ թուն չարիտ կնկատես, ուստի արդարես, ինչ վջիրալ որ արձակես, իրավացի ես, ինչ պատիժալ սահմանես, ասի որ աղջիկը հիմա քո նեղությունը տեսավ ինչու է, որովհետև թուն Աստծո թեմ նեղանչերես, ընկերները ցածուցերես, ընկերոջդ փամփասան քրերես, խորքի մեջ ընկերոջը չես լացնում, Աստուծո էրես, Աստուծո, և իրեն հիշեցուցի, որ մեր դերը ապոր օրմը իր աշակերտներում նսավ, երանի ցեզի, որովհետև երբ ամոթի էի, հացնվիկ, ծարավեի, չուրդվիկ, պանդի էի, այցելության եկակ, հիվանդ էի, տեսության եկակ, մերկ էի հացուցիկ, առակյալներս իմ դեր, այս փոլորը մենք թեզի երբրինք, երբրինք, ասեմ ես, Հիսուսը սավ, երբ որ այս մանուկները ոյվ մեկունրիք, երբ մարդոց մեկ ոյվ մեկունրիք, ինձ իրած երակ։ Հետո է սավ, բայ, մեղ, անոթի էի հած չդվիկ, ձարավ էի չուր չդվիկ, մերգ էի չակտուցիկ, հիվանդ էի այցերպյան չեգակ, պանդն էի դեսպյան չեգակ, առակյալները ավելի զարմացանսին, դե, մենք երբ քեզի չեգանք, երբ ուն այս փոլորը եղար և մենք չեգանք, Հիսուսը սավ, եթե երբեք այս մանուկները ենք ամարդոց մեմ եկ ուն չրիկ, կնշանակե, որ ինձ իար չրիկ։ Հետո իմ անուշի աղջիկս հետևյալը շարունակեց, արդար եմ, ամորեն եմ, ձնութեսի վեր, մեղավոր եմ, մորս ըղության, պահենը սկսյալ, եվ սկսավ լալ, հետո շարունակեց, սակայն թուն դեր, որովհետև մարդու սրտի մեջ ճշմարտությունները ուզես տեսնել, ծածուկ կերպով իմաստությունը հայտնեցիր մեզի, ուստի ներումի ցողով սրբեզիս, եվ պիտի մաքրվիմ, լվազիս, եվ ցյունեն ավելի մաքուր պիտի ըլլամ, ավելի ես սկսավ լալ, ասի շարունակի աղջիկս, ծնձությունն ու ուրախությունը վերադարձուր ինձի, և դարաբաց ոսկերներս պիտի ծնձան, պիտի ուրախանան, նկատի մի արներ մեղկերս, մյուս ընկերուին արս կսավ լալ, ներեն բոլոր հանցանքներս, մաքուր սիրտ մը հաստատե մեջս, ով Աստված, նոր և ուղի հոգի մը թիր ներսիքիս, ներկայքեն էդ մի զրգերսիս դեր, և սուրբ հոգիտ թող չլկեզիս, թող չծկեզիս, փրկությանը ծնձությունը դուր, երկու գամքիտ հնազան հոգի մտիրիմ ներսիտիս, որ
որպեսի անորեններում սորվեցնեմ կամքդ և մեղավորները քեզի թարնան։ Քանի մի ժամ վերջ, իրենց մեկնում են 5 ժամ վերջ, ես հերացայմ ստացա։ Մայր մներ, անունը մագանունը դվավ, սա որ այսօր աղջիկս սա բուն եկավ և առաջին անգամ ընլավով 5 տարի է իվեր, տարիքը մեծ աղջիկ է, այսինքն 14-15 տարեկան չէ, համալսարան գերտան, 21-22 տարեկան է, սա որ իմ աղջիկս 5 տարի է իվեր, տրդում, դունգուքար, հոր հետ կվիճեր, ինձ հետ կվիճեր, եղբայրներում հետ կվիճեր, այսօր առաջին անգամ դուն եկավիսավ և 5 տարվան մեջ առաջին անգամ ինձի պատտվեցավ և սա, որ մամաքիր ես, ես աստուծո հետ սկսա խոսին։ Նոր տարվան և այս ծննդյան քեղեցիկ օրերում, ինչ լավ է, որ մենք նախ կարենանք սատանային չարդոնել, որ մեզ փորձության մատն է, ինչ լավ է, որ երկրորդ մենք Սուրբ Հոգին չփորձենք։ Նոր տարվան և ծննդյան այս օրերում ես պիտի ուզեի, որ բոլորը դա ձեր կյանքը հարստությամբ լեցնեք, կանցով լեցնեք, կանցմը, ուր ոչ քողերը գրնա մոդենալ, կանցմը, որ ոչ ա գրնան ցեցերը աբականել, ցեց կնշանակեր պստի կենթանիներ, որոնք կմտնեն դեղմը, գդորները կպճացնեն, կանցերը կպճացնեն, Քրիստոս կսե, որ կանցեր դիտեցեք երկինքի մեջ։ Եվ երկինքի մեջ կանցեր դիտեզելու համար, ամենին կարևոր բանը ուրիշով ուրախանալն է, ուրիշով ուրախանալն է։ Գիտեք չէ, Թորոնտոյի մեր կենտրոնի ղեկավարները մեր եկեղեցին բավական ժամանակի վերաշխատանք կտանին, որպեսի օգտակար թարնան ամոնց, որոնք օժանդակության բերում։ Այս կենտրոնը իր հիմնադրության օրեն իրեր, միշտ օգտակար եղած է բոլոր ամոնց, որոնք պետք ունեցել։ Եվ այս օրերուն ալ մենք ուրախ ենք, որ այս կենտրոնը իր բոլոր միություններով, գազմագերբություններով, ուսակցության, եկեղեցիով, դարձյալ, իր սրդերը լայն բացած է և ուրախությամբ կընդունի իր քույրերը և եղբայրները այս պարակային հալևեն։ Ամոնք քաղտականներ չեն, ամոնք ինչպես ձեզ մեր ամեն մեկըտ այս երկիրը եկած են, որովհետև ավելի լավ կյանքի պայմաններու կարոտը ունի։ Ձեզ մեր ով Լիբանանի մեջ, Սուրիո մեջ, Իրաքի մեջ, չգիտեմ որևէ մեկտեղ շատ հանգստավեր կյանք ուներ, հանգարց որոշեց, որ Կանադա պիտի գա, ոչ ոք։ Բոլորը դա կյանքի պայմաններուն փերումով պատերազմը, դարաբանքը, չարչարանքը, ոմանք շատ կանուղ ըսկացին այդ բոլորը, ուզեցին հերանալ, ոմանք պատերազմի ընթացքին եկան այստեղ հաստատվեցան, և ինչ ուչ է։ Հիմայալ, բարեփախտաբար, Կանադայի կառավարությունը, մեր կենտրոնի ղեկավարներուն հետ, որոշեցին, որ մենք օգտակար ենք, այնքան որքան որ մեր կարևությունները կներեն մեր այն քույրերուն և եղբայրներուն, որոնք հալևենք ու կան։
Այս կետրոնը եւ իր ղեկավարները ծեր բոլորին օժանդակության բերում։ Եվ եթե ցես մի մեգը Անանիային կամ Սափիրային մեզ ասե, որ մենք ինչ որ գրնանք կնենք, բայց եթե ամեն բան չներ, կնշանակե, որ իր ճակատագիրը Անանիային եւ Սափիրային մեզ պիտի ելվա։ Գիտեք ինչ, որ քրբանը ինչ կա, ով գիտի։ Եթե քրբանը $10 ունիս, եթե փորձես խաբել, ասել որ արեքա սիգա, ամփոփ ունեցածս ցեզ կուտամ, ֆոն խաբած կլակ, սասված խաբած կլակ։ Իսկ եթե $10 ունի, եթե ասեք որ հրամեցեք այս $1-ը, հալալալա ցեզի, մարդիկ կկնահատեն ցեզ, Աստված ինքն կկնահատեն, որովհետև Աստված մեզի գսե, որ այն ինչ որ մենք ուրախությամբ կուտանք, օրհնություն է։ Եվ ես պիտի ուզեմ, որ դուք բոլորդ չսեք, որ մենք ըրինք, մենք շատ ըրինք, մենք ասիչ ասկագանին ըրինք, մենք նույս ասկագանին ըրինք, եթե գրնակ ընել և շարունակել ձեր կրածը, պետք է որ ընենք, պետք է որ ընենք, որովհետև անոնք մեր քույրերը և մեր եղբայրներն, անոնք մեր մարմին մաս կգազմեն։ Եթե մեր մարմինը հայությունն է, մեկը ցերքն է, մեկը ոտն է, մեկը գլուխն է, մեկը գիտն է, մեկը աչքն է, մեկը պերանն է, և եթե մարմնի անդամները մեկը ցավի գսե արաքյալը Պողոս, ամբողջ մարմինը ինչ կլա, կցավի։ Մենք պիտի չթողունք, որ մարմնին մեր մեկ անդամը ցավի, պիտի ուզենք, որ մեր մարմինը առողջ մնա և գայտարում։ Այսօր գրնա Սուրյանը լա, վաղը չեմ իր աշխարի, որ մեկ անգույնը գրնա լա, միսօրը գրնա Կանադան լա։ Թարցյալ, մեր դերը Հիսուս Քրիստոս մեզի գիհիշեցնե, ինչ որ գուզեք, որ ուրիշը ընեցեզի, նույնը ըրեք թուք անում։ Նոր տարվան այս օրերում ես պիտի ուզեմ, որ բոլորը դա առանց բացառության մոդենանք մեր ղեկավարներուն, և ասեք, որ մենք այսինչ աշխատանքը պիտի ունենք, մենք այսինչ գործը պիտի ունենք, և ենթադրեմ, որ գրնանք ձեր հարազատներուն, բարեկամներուն անբացատրել, որ այս տարի իրենց շատ նվեր պիտի չառնենք, մեկան պիտի առնենք, և այդ մեկ նույն նվերով ուրիշը պիտի ուրախացնենք։ Գիտեք, հոգեբանական օրեն ձեր զավակներում, ձեր թոռներում շատ նվեր առնելը չկարծեք, որ լավ բան է։ Եթե կկարծեք, որ անոնց 10 ուզածին 7 արիք, ինչ լավ արիք, այդ նվերը անոնց այստեղ կմտնե, մյուս կողմենք էլ։ Այդ վարգյանբան համար է, ուրախանան հաջորդ օրը արդեն այդ նվերին է կապալ չունի։ Բայց եթե սիրենք թաստիարակեք Աստուծո սիրույի մեջ, ձեր զավակները ավելի ողորմած կմեծնան։ Որովհետև եթե երբեք գուզենք, կփափակենք, որ Տերը մեզի այցել է, մանավանդ այս օրերում, ես պիտի ուզեի, որ ձեր այդ ողորմածությամբ Հիսուս մանուկը ձեր քրկերու մեջ քրկեիք։ Մեր Տերը գսե, ողորմություն կամ իմ և ոչ զոհ, ողորմություն ուզեմ, ողորմություն, զոհ չեմ ուզեր, թուն քեզի համար 40 հատ մոմ բարեր ես, $1,000 թրեր ես բնակի մեջ, ինչո՞ւ, նորեն գրնաս այդ 40 մոմերը բարելու,
բայց գրնաս նաև փարիկ դնել ուրիշին։ Գիտեք, քանի մը շաբաթ վերջ, նոր դարբան և Սուրբ Ծննդյան այս օրերում, վստահ եմ բոլոր դավը, ձեր դուներում մեջ, նախ ամեն բանի առաջ Քրիսմս պիտի դոնեք, հետո նոր տարի պիտի դոնեք, հետո գուսամ, որ չեք մորնար, թե մեր ծնունդը ում վարվեցին է։ Ես պիտի ուզեի, որ դուք բոլորը դալ այնպես մտնեիք, որ այս նոր տարին բոլորիդ համար օրհնության տարին համար։ Գրնակ ձեր մեջ են հինը մերցնել և նորոգվելով Աստծոնային։ Դարիներ առաջ նամակ նստացած էի, այդ նամակը ձեզի բացատրեմ, թե ինչ կփոխանթագեր։ Նամակի մեջ կսվեր, որ նամակ քրողը կսեր, իմ դարեթարցս էր, բայց կսի հետաքրքրական է, որ իմ դարեթարցիս օրը ես հրավեր չէի ստացած։ Գրնակ երևակայել մեկը, որ ում դարեթարցն է և հրավեր չստանա, ինչ կլլա։ Կսե դարեթարցիս գիշերը, ուզեցի դուն մտնել, այն դունը, որ ես շիներ եմ, ինձ համար թուր պացող չեղավ։ Բայց կսեի վերջու այնքան մարդ մտավ, որ ես ալսի, որ պիտի մտնեմ, եմ մտավ։ Շատ կեղեցիկ կսե սեղան պատրաստված էր, իմ դարեթարցիս արիտով, նամակ քրողին դարեթարցին արիտով։ Եվ կսե այդ սեղանին վրա ամեն մարդ նստեցավ, ամեն մարդ գերավ, խմեց, մեկ հոգի ինձի չսավ, որ եկուր դարեթարցը դե, թունալ բադարմը գեր խմեն։ Հետո կսե է սպասեցի, մարդիկ ուրախ զվարդ, թուրը զարվեցավ, ջերմակ մորուքով մարդ մներս մտավ, գես քինով, գես արկում, աստինանդին զարնվելով մեջտեղ նստեցավ, բոլոր մանուկները մեծերի շուչավակվեցան, բոլորին նվերներ պաշնեց, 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 պաշնեց։ Ես հալ սպասեցի, գսե նամագաքիրը, որ մեկ հատալ ինձի նվեր դա, որտև ին դարեթարցս է։ Բայց ինձի նվեր դվով չեղավ։ Ես գիշեր եղավ, բոլորը ոտքի էլան, իրար համպուրեցին, ձերկս երկարեցի, որ մեկ հոգի ինձի կա և ինձի համպուր է, իմ դարեթարցը շնորավոր է, այդ մեկը չէ։ Այդ նամակ քրողը Հիսուս Քրիստոս ինքն էր։ Գաղանքին օրը Քրիսմսին, ծնունդին, պիտի հավաքվիք չէ ձեր դուներում մեջ։ Անպայման, պետք է, բայց գիտեք չմորնակ, փում դերը հրավիրել այդ ձեր ընթրիկներում։ Եվ գիտեք ինչպես կրնակ հրավիրել, փարիկ դնելով, ողորմություն դարով։ Վստահ եղեք, որ այն ադեն այդ իրկուն շատ հանքիս պիտի նստիք և շատ ուրախ պիտը լակ։ Պիտսեք, որ ես բետ ունեցող ընդանիքիմը ճաշարան մուլի, բետ ունեցող ընդանիքիմը նչարանալի, ես ինձի պամը չարի այս տարի, բետ ունեցող ընդանիքիմը նստասենյագարի, ուրիշիմը հերադեզիլարի, հոգիս հանքիս։ Հիմա այս սեղանին վրա ինչ ալ լա, այնքան համով գիչն է, որ
որովհետև այդ դերը այդ ճաշը դերը ինք կհամերցնե։ Ես հանորամարալ կուզեմ, որ ցերաս դարման փորձություններին հերու մնանք, շատ հերու մնանք, դերը պնդեք ձեր կյանքի մեջ։ Եվս ուշլակ, որ ձեր կյանքով շահիկ դիրոջ կանքը, սերը և օրորությունը։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր հոսքը գտնվիմ, որովհետև կարոցած էի, բայց նաև այսօր աղորքաներ տեսա, քիչմամ էլ ուրախացա, ուր են այսօր ծուրբարնողները, թո կան չէ, կան չէ, կան չէ, բայց նախ կան անոնց մասին խոսիլը, ես ուզեմ նախ շնորհավորել մեր քույրերը, եղբայրները, այլևս պիտի չսեմ հա հալևեն եղողները, քույրերը, եղբայրները, բոլոք հալևեն եկած եմ, ասի վերջին անգամն է պիտի գրտնեմ, որովհետև այլևս այս հալևեն եղող, հալևեն կացող այս բաները պիտի մոռնանք, մենք մեկ մարմին լման անգամներն ենք, Եվ քիչ առաջ, երբ ժամերգության ընթացքին գտիտեի այս երիտասարդ տղակը, եւ հետո խորանին վրանալ, թեև մեկ-երկու հոգի քիչ ուշ հասան, բայց ուշ անկալ անգամ ավելի գանգուկան, գիտեք, միտքս եկավ Բողոս Արաքյալի Թեսաղոն Եծիներուն քրած նամակը, որ քիչ առաջ մարալը գրտաց. Աստծո եկեղեցիներու մեջ սիրելի նոր եկող հալեպցի տղակ, Արաքյալը գսեր, Աստծո եկեղեցիներու մեջ մենք կբարձենանք ձեզով։ Այն համբերության և հավատքին համար, որ թուք ցուցաբերեցիք ձեր գրած բոլոր հարազանքներում և նեղություններում մեջ։ Ես մեր թվիրներում գսեմ, բայց բոլորին ուզեմ իմ խոսքս ուղել, բոլոր հալևեն եկողներում, առանց փառմը փոխելու, նույն ինքն Արաքյալին փարերը, Աստծո եկեղեցիներու մեջ մենք կբարձենանք ձեզ մոտ, բոլոր հալևցիներ, նաև հալևի մեջ գտնվողներուն համար կբարձենանք, աշխարհի որ կողմն արգոլը լանանք, կբարձենանք իրենց մոտ, այդ բարձանքը մեզի կդանի նաև այն իրաքահայ մեկ ուրիեր եղբայրներուն, որոնք նույն դժվարություններուն մեջն են, մենք կբարձենանք այն համբերության և հավատքին համար, որ թուք ցուցաբերեցիք ձեր գրած բոլոր հալածանքներում և նեղություններում մեջ։ Ձեր այդ համբերությունը և հավատքը ապացույցը պիտի ընլան Աստուծո արդար Թադաստանին, որովհետև թուք արժանի պիտի ընլակ Աստծո արքայության, որուն համար այնքան գդանչվիք, Հալևենը սկսյալ մինչև Բեյրութ, Հորդանան, Հայաստան և այստեղ։ Մենք ձեզ մոտ կբարձենանք և ես ուրախ եմ, որ ինչպես մեր բոլոր եկեղեցիներում մեջ Կանադայի, Վանքուվրենը սկսյալ, մինչև Քեմբրիջ, մինչև Լավալ, Մոնտրեալ, ուրախ եմ, որ Հալևեն եկող մեր երիտասարդ տղակաղջիկները կմասնակցին այս եկեղեցվո առաքելության և իմացա, որ մեր եկեղեցվո մեջ ալ հինգ երիտասարդներ կան, որոնք այս եկեղեցվո ծարայատյան լծված են, եթե մեկը մորնամ հիշեցուցեք, Լևոն Դանայան, ով է, Եգուրոս, Շանթ Չաղացբանյան, Ռաֆի Քեթենջյան, Խաչի Քոշկերյան, ո՞ս է Խաչիկը, Վերնե, Բուրվարարգիները կանչելու կնանց, և Շանթ Մարդիրոսյան, եկեք, Թանյել և նոր հայկը գճանշնակ չէ, Գճանշնակ, ասկայն էին, աս կրագալին գես հասակ ունեին,
Հիմա այսօր ինչ քերացիկ զուգփուրվար ունեն եւ ուրախացա, որովհետեւ շատ արդոր ունեն։ Շատ արդոր, 100-ի վրա 100։ Սխալներ ունեն, ես կորտ չունիմ։ Սխալները դված կնելով պիտի սրբակրեք։ Այդ ուրախության պիտենեն, չնա ժպիտով աչես։ Աստծո խորանին, որ այսօր ես խիստ կենալը աղբոր չէ։ Եղա, շատ աղբոր ուրիկ ըսի հայրու վրա հայրուր, հետո հայսուկ ծեզի նվեր ու ուտար, հայսուկ աղբոր նվեր ու ուտար, ապիկ։ Եվ դուք տղակ, ուրախ եմ, որ այս եգերեցվո ծարայության լծված եք, պատիվ համարեցեք եգերեցվո մեն ծարայությունը, պատիվ։ Եվ ստար եղեք, որ այստեղ ներգաց էր եղբայրները, քույրերը, միշտ ձեզի թերթիկում պիտելան, կսկացնեն, որ որդուք նոր եկերեք, թշկոտյում ունիք, իրե թշկոտյում ունենա կսեք, վստայեն, որ իրենք շատ կս իրենց ես, և պնա պիտի չծկեն, որ ձեր ոտքը քարի մզարը։ Եվ մենք կաղոթենք, որ աստված ձեզի, ձեր ընտանիքներում, ձեր ընկերներում, հալևի մեր, ձեր բարեկամներում, զորությունը դա, բարձանքը դա, եւ դուք կարենաք այդ զորությամբ եւ բարձանքով ապրին։ Չլավոր բացակայում։ Ի վերջո, ես կուզեմ բոլորիդ մաղթել, որ այս քալիք աղբոր, ուրախ օրեր, ուրախությամբ անցնեք, ուրախությամբ, ուրախությամբ, ներվելու պատճառ մը չունիք, երբ որ գիրոչմով ուրախ եք։ Ես այդ ուրախությունը ցեզի կուտամ, որպեսի ցեզի հետ տանիք, թող աստված օրհնե մեր եկեղեցին, աստված օրհնե մեր թվիրները, թվուհիները, աստված օրհնե ցեզ բոլորդ։ Թերևս մինչև նոր տարի չենք տեսնվիր, բայց կուսամ, որ նոր տարի եմ ետ շատ արագ անպայման կտեսնվի։ Աստված պահեց ես բոլորդ, մի գիրոչմով ուրախ եղեք, մի խապեք Տերը, Սուրբ Հոգին մի խապեք, ընդհակառակը արդար եղեք, և մի 51-րդ Սաղմոսը կարդացեք, որպեսզի ձեր հոգին մաքրվի և սրբվի։ Ձեզ մեն ով որ կգարձե, որ ինք Աստծո հետ չի կրնարխոսիլ, 51-րդ Սաղմոսը թող կարդա, Աստված ձեզի հետ կխոսի։ Եվ պիտի խոսի այսօր և միշտ, մինչև ձեր կյանքի բաղջանը։ Ալելույա, ալելույա, ալելույա։